Բոմբ նոթբուք, որի ֆիրման է Dell։ Dell, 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 եկանք ստեղ։ Latitude 14 Reg 54 14 բոմբաստիկ։ Ինչ կա իրա վրա։ Իրա վրա կա սենց հետաքրքիր բաներ։ Էսի ժորստկի տեղն է։ SSD։ Էսի USB եկներն են, սաղ զագրուշկեքով փագած։ Ինքը ջուր լից, գցի, փոշի, մինուս, պլյուս, ջերմաստիճան, вообще ինքը թքած ունի դրա վրա։ Իրա ակումուլյատորն ա, որը պահում ա 6 ժամ, հովացումն ա, նաուշնիկն ա, HDMI, SIM card, USB եք, եկավ ստե, ստե բացում ես, VGA-ն ա, կոմպորտն ա, LAN-ն ա, գեգնոց, էս էլ մեր USB-ն ա, էլի փակված։ Հոսանքի տեղն ա լիցքավորման, ինքը բոմբա, շատ լավն ա, շատ հոյակապ, հոյակապ նոթբուք ա։ Դե էսի չգիտեմ դուք երբ կնայեք, բայց երբ որ նայեք, կարող ա վաճառված լինի, կարող ա վաճառված չլինի, էսի շտորկեն ա կամերայի, շատ լավ, որ 1 մեգապիքսել, լիարժեք 1 մեգապիքսել, ինքը Core i5 ա, կարակ էսի մանգակ հայտնի առուվաճառքի կայք կա, դրա կայքի անունը չեմ ասի, որ գովազդ չլինի, բայց ինքը հոյակապ պրոդուկտ է, հոյակապ, հեսա կարակ այսպես բացել, մոտ պարամետրը նայենք, մինչև 32 RAM DDR4 միանշանակ, i5-ի 6300, ինքը ուդարոպրոշնի է, ինչ ուզես կարաս անես, էսի հարմար կլինի այն մարդկանց, ովքեր էքստրեմալ պայմաններում գործեր են անում, վիշ կա, չգիտեմ, սարեր, ձորեր, մեքենայի բագաժնիկը շպրտելով, անելով, որ չմտածեն, որ ինչ-որ բան կարա լինի, կարա վնասվի, կարա փչանա, իդեալական ապրանք է։